Այստեղ մենք ունենք այս gx ֆունկցիան, որը հավասար է -4x գումարած 7, եւ մենք պետք է գտնենք այս արտահայտության սահմանը, երբ x-ը զգտում է -1-ի։ Հիմա արի փորձենք այս ամենը ավելի պատկերավոր տեսնել։ Արի այստեղ գծեմ կոորդինատային հարթություն, այսպես, եւ գծենք մեր gx ֆունկցիան։ Այն մոտավորապես հետեւյալ տեսն ունի, սպասիր, այսպես գծենք։ Այսպես, մոտավորապես, ահա։ Այն հատում է y-ների առանցքը 0,7 կետում, եւ մենք գիտենք, որ այս ուղի թեկությունը, արի այստեղ գրենք, սրա թեկությունը հավասար է -4։ Դա մենք տեսնում ենք հենց այս գծային ֆունկցիայում, այստեղ մեր x-ի գործակիցը -4 է։ Լավ, հիմա տես, մենք պետք է գտնենք այս արտահայտության սահմանը։ Այստեղ արի գրենք այդ -1 կետը, այսա մեր -1-ն է։ Մեր -1-ում ֆունկցիայի արժեքը այստեղ է։ Արի այստեղ գրենք, որ սա -1, -1, ժեն -1-ում կետն է։ Այստեղ մեր y կոորդինատը հավասար է ժեն -1-ում։ Իսկ այստեղ արի մի պատահական x կետ վերցնենք, ենթադրենք սա մեր x կետն է, եւ այս կետի կոորդինատներն էլ կլինեն x-ը եւ ժեն x-ում։ Այսպես։ Արի հիմա տեսնենք, թե այստեղ ինչ ունենք։ Այստեղ դες համարիչում ենք gx-ից հանում ենք ժեն -1-ում։ Դե մեր gx-ը այստեղ է, gx-ը այստեղ է, իսկ ժեն -1-ում այստեղ է։ Հենց այստեղ, այս կետն է։ Ուրեմն այսքանը մեր y-ի ուղղահայաց փոփոխությունն է, այսինքն մեր ֆունկցիայի ուղղահայաց փոփոխությունն է։ Լավ, իսկ հայտարարում ենք ունենք x գումարած 1, որը նույնն է, ինչ որ x հանած -1-ը։ Այսինքն սա էլ մեր արգումենտի փոփոխությունն է։ Այսինքն հայտարարում մենք ունենք x-ի փոփոխությունը, արգումենտի փոփոխությունը։ Արի այդ ամենը գրենք այստեղ։ Մենք ունենք սահման x-ը ձգտում է -1-ի, համարիչում մենք ունենք gx հանած ժեն -1-ում, ժեն -1-ում, սա մեր այս ուղղահայաց փոփոխությունն է, ֆունկցիայի փոփոխությունը, իսկ հայտարարում մենք ունենք x հանած -1։ Դա այսքան մասն է, տես, այս սա մեր արգումենտի փոփոխությունն է, x հանած -1, -1, որը նույնն է, ինչ որ x գումարած 1-ը, x գումարած 1։ Դե տես, ինչպես տեսնում ես, այս սա է մեր ֆունկցիայի թեկությունն է։ Դե տես, մեր ֆունկցիան կոր չէ, որ ասենք ամեն կետ ունի իր թեկությունը։ Այստեղ մեր ֆունկցիան ուղիղ գիծ է, որտեղ բոլոր կետերի համար այդ թեկությունը հավասար է, այսինքն թեկությունը հավասար է -4։ Ուրեմն տես, այս սա հավասար է -4։ Արի այստեղ գրենք, որ սա հավասար է -4։ Դե սա, քանի որ -4 է, սրա սահմանը, երբ x-ը ձգտում է -1-ի, նույնպես հավասար կլինի -4։ Դե տես, եթե սա քեզ համար մի փոքր անհասկանալի է, հիմա այստեղ ես հանրահաշվորեն ավելի լավ ցույց կտամ, որպեսզի քեզ համար ամեն ինչ ավելի պարզ լինի։ Դե տես, մենք ունենք սահման, x-ը ձգտում է -1-ի, ժեն x-ում հանած ժեն -1-ում բաժանած x գումարած 1, չէ՞։ Հիմա դա ժեն x-ում մենք գիտենք, որ հավասար է -4x գումարած 7։ gx-ը հավասար է -4x գումարած 7։ Իսկ ժեն -1-ում արի այստեղ -1 տեղադրենք, կստացվի -4 անգամ -1, որը հավասար է 4 գումարած 7։ Դե մենք այստեղ հանում ենք ժեն -1-ում, ուրեմն կհանենք 11։ Դե 4 գումարած 7 հավասար է 11։ Եվ սա էլ բաժանում ենք x գումարած 1-ի։ Այստեղ մոռացած սահմանը գրել, սահման x-ը ձգտում է -1։ Ահա։ Եվ սա էլ հավասար է սահման x-ը ձգտում է -1։ Այստեղ հայտարարում ենք կրտին ունենք x գումարած 1, իսկ համարիչում մենք ունենում ենք 7 հանած 11-ը, դե հավասար է -4։ -4x հանած 4, նույնն է, ինչ որ -4 անգամ x գումարած 1, չէ՞։ Եվ այստեղ x գումարած 1-երը կկրճատենք եւ կունենանք սահման -4, որը հավասար է -4-ի։ Այստեղ այս x-ը ձգտում է -1-ի, այդքան էլ մեզ դեռ չի խաղում։ Կրտին մենք ստացանք այս ուղի թեկությունը, այսինքն մենք ստացել ենք ճիշտ պատասխան այստեղ։ Այսքանը։